Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հրանտ, նաև խոսենք կարծում Իսրայելի մասին, աշխարհի ամենառազմականացված երկիրը, կարծում մեր եթերում պետք է առնվազն մի քանի րոպե հատկացնել, ու նաև զուգահեռ այն մասին, թե ոնց է այդպես ստացվել ու որտեղ է այդ տխտրամանությունը, որ ամեն դեպքում զարգացած երկրներն են ռազմականացված, ինչպես ասացիր, դու տասնյակում այդպես հետամնաց տնտեսություն ունեցող չես գտնի։ Ռազմականացված է Իսրայելը, Իսրայելը մոտավորապես նույն պայմաններում է գտնվում, ինչ մենք, այսինքն բավականին ծանր պայմաններում, նրանց չսիրող շրջապատում, այդպես ասեմ։ Իսրայելը մի առավելություն ունի, ծովին մուտք և կարող է մատակարարվել անկախ ճանապարներով, այդ խնդիրը Հայաստանը ունի, չնայած մինչև հիմա միշտ այդ խնդիրն է այս թե այն կերպ լուծվել է, ուղղակի ստեղ մենք ինչ-որ չափով խոցել ենք, որովհետև չգիտենք հետո ինչ կլինի, հա։ Իսրայելը այդ խնդիր չունի և նաև այս առումով Իսրայելը ունի առավելություն տնտեսություն զարգացնելու համար, բայց Իսրայելը պահում է շատ մեծ բանակ, եթե ես չեմ սխալվում 170,000 ակտիվ զինծառայող ունի, և այդ թիվը, հենց թիվը ինքը չի փոխվում երկար տարիներ, իսկ Իսրայելի բնակչությունը աճում, այսինքն Իսրայելի ռազմականացման աստիճանը շարունակաբար նվազում է։ Սակայն սա ինչի է, դե Իսրայելի համար ռազմական վտանգի չափը շարունակաբար նվազում է և դա է պատասխանում։ Սակայն եթե մենք զուտ Իսրայելի համար ինչ վտանգ կա, ռազմական առումով վերլուծենք, ապա կհասկանանք, որ Իսրայելը այսքան ապահով և անվտանգ, ինչպես հիմա, երբեք չի եղել։ Էլի մինչև վերջ անվտանգ չի, այդ տարածաշրջանում բազմաթիվ պատերազմներ կան, բայց հիմա Իսրայելը մեծ հաշվով լուծել է իր գոյատևման խնդիրները, եթե չհաշվենք Իրանի տարբեր հայտարարությունները։ Բայց Իսրայելը հասկանում է մի քանի բան, նախ նրանց խնդիրը այսօրվա օրով չի, սա պետք է ամրապնդվի, երկրորդը Իսրայելը հաստատվում է միջին արևելքում 2000 տարի բացակայելուց հետո, և Իսրայելը միայն դրան չի նայում, որ եթե այսօր մեզ չեն սպառնում, ուրեմն մենք պետք է դադարենք մեր, այսպես ասած, այս գծով զարգացումը, այսինքն փորձում են շարունակեն զարգացումը, որպիսի կանխեն հետագա հնարավոր վտանգները և նաև տարբեր քաղաքական վեճերում հետագայում ասելիք ունենան։ Եվ հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։